Մենք խոսում ենք Ջեյ Քրյուգերի հետ, որ արվեստի ազգային պատկերասրահի նկարների վերականգնման կենտրոնի ղեկավարն է։ Մենք այսօր խոսել ենք Ռոտկո և հատկապես նրա կիրառված նյութերի մասին։ Պատկերասրահում առկա է նրա 200 նկարներից բաղկացած հավաքածուն։ Բացի դա, մի քանի տարի առաջ Հյուստոնի Մենիլ եկեղեցում ցուցադրվեց նրա 1963-64 թվականին պատկանող սև ֆորմաներով գործերից կառուցված ինստալյացիան։ Ռոտկոն ավանդական նկարիչ էր։ Նա հեշտությամբ աշխատում էր թե ներկի, թե գծերի հետ, քանի որ սկզբում սովորել է ավանդական նկարչական տեխնիկաներով ու նյութերով։ Մեր ուսումնասիրության նպատակն էր հասկանալ, որն էր պատճառը, որ որոշ նկարներ ունեն այսպիսի տեսք։ Այս, թվով 7 սև ֆորմաներով նկարների մակերեսներն իրարից բավական տարբեր են։ Դրանցից որոշները հաստ են քսված, որոշներն ավելի հաստ, բայց ավելի սահուն, մյուսները չափազանց բարակ։ Դրանք նաև տարբերվում են իրենց փայլով։ Այդ պատճառով մենք պատրաստեցինք մի քանի օրինակ Ռոտկո էներգի կիրառման եղանակն ավելի լավ պատկերացնելու համար։ Այս նկարներում նա կիրառել է ոչ միայն արտադրական, այլև իր ձեռքով պատրաստված ներկեր։ Այստեղ տեսնում ենք գունանյութը կապակցող նյութերի օրինակներ։ Այս մեկը պատրաստվել է ճագարի կաշվի սոսնձով, այս մեկը ձվի դեղնուցով, սա դամար խեժի ստացված լաքով, իսկ սա պատրաստվել է կտավատի յուղով, վերջինս խամրած է, մի քանի տարի առաջ այն նման էր այս գույնին։ Ռոտկոն սև գունանյութը խառնել է այս տարբեր կապակցող նյութերի հետ և արդյունքում ստացել 4 տարբեր գույններ։ Ներկի կիրառման հաջորդականությունը ամեն նկարում տարբեր է։ Մենք փորձել ենք դրանք վերադրել։ Այս մեկը նկարված է յուղաներկով, այն կազմված է գունանյութերից, որը պատված է ձվի դեղնուցով։ Այս ավելի ուռուցիկ տեքստուրային կտորի ներքին շերտն ասես նկարված լինի ձվի դեղնուցով պիգմենտի խառնուրդով։ Այս մեկը նկարված է 4 գունանյութի մասնիկների ու դամար խեժի միացությամբ, որն ապահովում է անփայլ մակերես։ Այս մեկի ներքին շերտը ներկված է կաշվի սոսնձով։ Այս շերտի գույնը տարբեր է, կարող եք տեսնել այստեղ։ Դա այն հիմնային շերտն է, որով նախապես ծածկվել են կտավները և որի վրա հաջորդաբար կառուցվել են շերտերը։